Հաշվետու ցուցահանդես Գյումրու գեղագիտական ազգային կենտրոնում կայացել է ստուգատես, որտեղ ներկայացվել են կենտրոնի սաների կողմից պատրաստված կտավներ, դեկորատիվ կիրառական արվեստի նմուշներ, հայկական զարդանախշերով գորգեր եւ ձեռքի այլ աշխատանքներ։ Կենտրոնի սաները քաղաքացու օրվան նվիրված համահայկական մրցույթ փառատոնին են մասնակցել, որտեղ լավագույն աշխատանք ներկայացրած երեխաները արժանացել են պատվոգրերի։ Համահայկական մրցույթի նպատակն է պահպանել հայկականությունը գեղագիտական դաստիարակության ոլորտում։ Ցուցահանդեսին ներկա էին նաև Երևանի ժամանած հյուրեր։ Տարեց տարի ես չեմ հոգնում զարմանալուց, թե մեր երեխաները ինչքան տաղանդավոր են, ինչքան լավն են, ինչքան ներուժ մենք այդ իմաստով ունենք, եւ մեր ապագան, մեր հեռանակարը մեր երեխաներն են, ու ես շատ ուրախ եմ, որ այդ երեխաները կարողանում են բուն գիտելիքների կողքին նաեւ ստանալ գեղագիտական դաստիարակություն։ Մեկը առանց մյուսի գոյություն ունենալ չի կարող։ Եթե մենք ուզում ենք ունենալ բազմակողմանիորեն զարգացած անձին, եթե մենք ուզում ենք ունենալ լավ գիտնական, մենք այդ նույն գիտնականին որոշակի տարիքում պիտի կարողանան նաև գիտական դաստիարակությունը տանք, որովհետև երևակայությունը գիտական և երևակայությունը հենց պատկերային մտածողության, նրանք շերտորեն կապված են իրար հետ։ Այս տարի շատ գեղեցիկ աշխատանքներ են ցուցադրված, դրանք կտորտանքներից պատրաստված աշխատանքներ են, որոնք շատ հետաքրքիր են, և սա նաև երեխային կրթում է, որ այս բնության մեջ ոչինչ չի կորում, միայն պիտի մարդը ցկտի լավ բան անել, գեղեցիկ բան անել։ Եթե գեղեցիկ ինչ-որ բան ես ուզում անել, եթե ուզում ես ստեղծագործել, ուրեմն ամենափոքրիկ թափոնից նույնիսկ կարելի է գործեր ստեղծել։